Շնորհն է։ Օսմանյան տիրակալները գնահատել են հայերի անվիճելի շնորհը նաև կերպարվեստում։ Սուլթան Աբդուլազիզը Հովհաննես Այվազովսկու տաղանդի մեծ երկրպագուն էր։ Նա ավելի քան 30 ծովային պեյզաժ է պատվիրել հռչակավոր հայ նկարչին, ում համար Դոլմաբախչե պալատում ստեղծագործելու բոլոր հնարավորությունները ապահոված էին։ Սուլթանից Այվազովսկին ստացել էր ոչ միայն խոշոր հոնորարներ, այլև պետական բարձրագույն պարգևներ։ 1895-ին նկարիչը իմանալով հայկական ջարդերի մասին փոխում է իր վերաբերմունքը օսմանյան իշխանությունների հանդեպ։ Այվազովսկին երբ կվերադառնա Խրիմ, պաշտոնը գդարել է վերջ, այդտեղ իր շիկանշանները ծովը գտապե Օսմանյան կայսրության ստացված։ Օսմանյան պետականության զարգացմանը հայերի ներդրած ավանդը իսկապես մեծ է եղել, սակայն հարցը այն է, արդյոք այն օգուտ բերեց հենց իրենց հայերին։ Գայսրությունը հայերը գոչած է հավադարիմ հպատակներ։ Մինչդեռ բոսայերը միշտ այդ բանով հպարտանալ գսիրան ասելով, որ մենք այդպես էինք, մենք հավադարիմ ասք էինք։ Ախր հավադարիմը ինչու համար հավադարիմը լալով պիտի հպարտանաս։ Երան թե մի քիչ իմպոստը լայր, մի քիչ խիզախը լայր, մի քիչ քո իրավունքները պաշտպանեիր, թեկուզ զենքով։ Այս ամենից պոլսահայերին հաջողվեց խուսափել, զանգվածային ջարդեր այստեղ չեն եղել, քանի որ օսմանյան իշխանությունները այնուամենայնիվ վախենում էին միջազգային արձագանքից։ Ստամբուլը երկրի մայրաքաղաքն էր եւ այստեղ էին գտնվում օտարերկրյա դիվանագիտական ներկայացուցիչները։ Սակայն խուսափելով ֆիզիկական բնաջնջումից պոլսահայերին չհաջողվեց զերծ մնալ մշակութային ցեղասպանությունից։ Մեր Իստամբուլի մեջ եղած թբրոցներու այսօրվա գարկմը դժվարությունները այդ մշակութային ցեղասպանության շարունակությունն է ստացած։ Ես ասոնք ասկից 10-15 տարի առաջ չէի կարող։ Հիմա մի քիչ վախով ասում եմ, բայց կարողանում եմ ասել։ Տիգրան Ալթունը այն բացառիկ պոլսահայ գործարարներից է, ովքեր բիզնես ունեն նաև Հայաստանում։ Թուրքիայում ոմանց դա դուր չի գալիս։ Առօրյայում ազգային խտրականության դրսևորումների հետ շատ հաճախ է բախվում։ Հիմա տեսեք սեղանի ետևը Աթաթուրքի նկարը։ Թուրքիո մեջ դա սովորություն է։ Բայց կարող է որ եւ հավանաբար երբ որ կարող է ասեմ բավականալ շատ կա բիզնեսմեններ կամ դնորեններ, կորձի մարդիկ, որ իրենց ետև Աթաթուրքի նկարը չէ գախած, բայց եթե դիկրան ես եւ չես կախած, դա պրոբլեմ է։ Եթե Ահմեդ ես չես կախած, Ահմեդը մոռացած է։ Երբ որ բեդագան մի դոն է անգախության օր, շրջեցեք արավոդուն ամենագանուխ ժամերուն կախված ծրոշակները եւ հետաքրքրվեցեք, որ որում բնակարանն է, վստահաբար հայուի է։ Թուրքի չէ, վախից որ գուշանամ կողքից հարևանս կգարձե, որ ես անգախության օրը ուշատյուն չեմ թարցած, որդև հայ եմ, դրա համար աման ամենաառաջ ես կախեմ։ Այսպիսի կյանքը նվաստացուցիչ համարելով գործարարի ազգականներից շատերը տեղափոխվել են այլ երկրներ։ Տիգրան Ալթունը հայրենիքը լքելու մասին աշխատում է չմտածել։ Թուրքիո մեջ խաղապար մը գա, գամ սիրե, գամ հերացիր, այսինքն ասի երգերը գամ բիդի սիրես, գամ բիդի հերանաս ասի երգից։ Չեն կարողանում մտա ասողները ըմպրնել, որ սիրելու չսիրելու դարբեր պան է, բայց քո երգիրըտ դարբեր պան է։ Ես 3-4 հազար դարի ասի երգրում ապրող մարդ։ Արաբները եկել են, բյուզանդացիները եկել են, բայց ես միշտ թոսավրած, ասի իմ երգիրս։ Աղջիկս, մեծ տորս, բզդիկտորս։ Հայտնի բարերար Արետ Երկանյանը նույնպես հրաժարվում է լքել հայրենիքը։ Ազգությունը նրան չի խանգարել դառնալ Թուրքիայի արդյունաբերության խոշոր մագնատներից մեկը։ Այժմ նա աշխարհի 5 պետություններում գործող ավտոարդյունաբերության ոլորտի 12 մեծ գործարանների սեփականատեր է։
Երբեք չի թաքցրել Թուրքիայի հանգուցյալ նախագահ Թուրգուտ Օզալի հետ անձնական ընկերությունը։ Ներկայիս վարչակազմի ներկայացուցիչների հետ էլ լավ հարաբերություններ ունի։ Դուստրերը եւ թորնուհին կանչում են իրենց մոտ Կալիֆոռնիա, սակայն պարոն Երկանյանը համոզված է, որ Թուրքիայում էլ հայը կարող է մեծ նվաճումներ ունենալ։ Դրա համար անհրաժեշտ է ընդամենը չհակադրվել կառավարությանը եւ գլխից բարձր չցատկել։ Այժմ նա ուրախ է, որ չլքեց հայրենիքը 1956-ի սեպտեմբերին, երբ երկրում քրիստոնյաների նկատմամբ բռնությունների մեծ ալիք էր բարձրացել։ Հայրիկս խոսք ուներ։ Ժամանակին 6 սեպտեմբերը բադայեցավն է, ուզեցի դուրս երթալ, հաստատվել։ Հայրս ասա, որ ասակ բաներ մենք Թուրքիայի մեջ շատ բադայած է, կբադայի, օրը անցնել եմ վերջը, ամեն բան գահանտարդի։ Դեղդ նստե, դունուտ նստե հեսավ, իրավունք ուներ, ամեն մարդ ձնած դեղը, մեծած դեղը, իրեն ստացած կուլտուրին դեղը մնալ գուզե և հոն հարաճանալ գուզե։ Պոլսո Սերիքյոյ թաղամասի հայկական եկեղեցում պսակադրության արարողություն է։ Հարսնացույց ընողները նյութապես բավականին ապահոված մարդիկ են, սակայն նրանք ուրախ են, որ իրենց դուստրը ամուսնանալով հունահայ երիտասարդի հետ լքելու է Թուրքիան տեղափոխվելով Եվրոպա։ Վերջին կես դարում Ստամբուլի հայ բնակչությունը պակասել է 2 անգամ։ Մի հատ է սենց տրերը, մի հատ է սենց, բայց ես անցնում ես տանք, թալխին խպում են մի բան։ Աշխարհում ամենահայտնի պոլսահայ Արթո Թունջբոյաջյանը լքեց հայրենիքը դեռ 80-ականներին, համոզված է, որ եթե մնար Թուրքիայում այժմ նրա անունը ոչ ոք չէր իմանալու։ Պոլիտիկ բանը չէին թողում քո միտքը ներկայացնել, քո միտքը քո ուզգությունը դուրս անել։ Դրա համար կացինք այդպես մի բառ ասում եմ մեկ-մեկ սարեր ունեմ, չթողեցին իմ խոդս ուդեմ։ Ես ակացել եմ ուրիշներին սարերին, բնդրում եմ իմ խոդս։ Այդ նեղությունը միշտ կա, որովհետև այդ ցևով իրենց երախան մեզանում է։ Ես չեմ ուզում իմ երախաս ադելությունով մեզանալ։ Արտո Թունջբոյաջյանին թրքատյաց անվանել չի կարելի, նա բազմաթիվ թուրք ընկերներ ունի, որոնց հետ շատ մտերիմ է։ Սակայն նկատում է, որ ընդհանուր առմամբ հայերն ու թուրքերը շատ տարբեր են։ Ինչ է տարբերությունը հայ ընտանիքի դունը ու թուրքի դունը։ Հիմա թուրքի դունը սենց մի բան։ Մենք երախային դենց խոսում, մենք այս տշնամին սպանինք, մենք այս տշնամի սենսրինք, Էդի սենսը սախ տշնամի սախ սպանել, տշնամի սպանել, տշնամի սպանել։ Հայ դունը մենք կոշիկը սենք կարանք սարքել, չուտակը սենց բռնում ենք, ստեվ շալվարը սենց կարվում է, հասկացար դարբերությունը։ Չնայած սրան Ստամբուլում բնակվում է ազգությամբ հայ առնվազն 60,000 Թուրքիայի քաղաքացի, երիտասարդներից շատերը արդեն չգիտեն մայրենի լեզուն։ Մեծ ամասնությունը թրքական ազգանուններ են կրում, սակայն ոչ սեփական կամքով։ 30-ականների սկզբին, երբ Աթաթուրքը ստիպեց հայրենակիցներին ազգանուններ վերցնել, հայերին անձնագրերում գրանցում էին առանց յան վերջավորության կամ ավելացնելով օղլու վերջավորությունը։ Տարիներ անց միայն Արտո Թունջը կրկին դարձավ Թունջբոյաջյան։ Շատ տենց մարդեր կան անունները փոխել են, որովհետև իրենք գործերը համար հանգստել է։ Դժվար չլան է դենց բաներ միտքդ չի կար հասկացալ։ Դժվարությունը ես շատ լավ գիտեմ, որ այդտեղ 24 տարի ապրի, բայց ինչու համար դուրս ելանք։ Հայերին Թուրքիայում դժվար է պետական կառավարման ոլորտում բարձրունքների հասնել։ Մեր հայրենակիցների թվում չկա ոչ մի բարձրաստիճան պաշտոնյա։ Բանակում եւ ոստիկանության համակարգում առաջ անցնելը ավելի դժվար է։ Այլ է վիճակը արվեստում եւ մշակութային ոլորտում։
Հայկոն Թուրքիայում ամենահայտնի ռոք երգիչներից մեկն է։ Ի տարբերություն օրինակ System of a Down ամերիկյան խմբի մեջ ներգրավված հայրենակիցների, ցեղասպանության թեման իր երգերում չի բարձրացնում։ Ասիկա պոլիտիկա է։ Ինձ չհետաքրքրեր որ այս յանք մոնիմ հայեմ Թուրքիայի մեջ գաբրիմ եւ այս յանքը ամենալավ միջագետով ապրիլս պետք է։